Դերասանի արվեստը խոսքի եւ մարմնի շարժման մեջ է։ Իսկ իմ այսօրվա հյուրը ստիպում է հանդիսատեսներին մոռանալ մանրամասները։ Սեղանի վրա սիրուն-սիրուն խոսում ես, բայց սեղանի տակ ոտքդ կամացուկ հպելեր դրա ոտքին, այնպես չէ, պարոն։ Զպարտություն է, ես բավական եմ։ Այդ ինչպես է հպել, ոչ զգացի։ Դե որովհետև սխալման բին ոտքին է սեղմվել նրա ցանկացել ոտքը, եւ տենդորեն փոխադարձություն էր աղել։ Գիտեցի դա քրիքի։ Սեղանի վրա մեծ ճշմարտություն է, սեղանի տակ ուրիշ, սխալվեցի հարգելիս։ Իմ ոտքերը երկար են, այս հետ հաշվի առ այդ հանգամանքը, գեղեցիկը կփրկի։ Ես հաստատ եմ, ես հաստատ եմ, Բաղաթոմը այդ մարդը չարախոսում է։ Ուր գած միջը հասակ պարոն պոեզիայի թում սիրա հատ։ Բաղաթոմը անտաղան դրասրություն չես։ Իմ հնարքը շատերին ստիպեց խորհել, թե ինչպես է ինքն ապրում։ Չէ՞ որ ինքդ էլ սկսեցիր մտածել։ Այո, ես շատ եմ մտածել։ Եականը դա է։ Դրա համար կարելի է ոչ միայն տաճարը հարդահել, այլև ամբողջ քաղաքը, որպեսզի պատանի Զենոնը սկսեր մտածել կյանքի և իր մասին։ Սակայն հայրս այլ կերպ է դատում։ Նա գտնում է, որ դու հանցանք ես գործել։ Ո՞վ է հայրդ։ Արքոնդ Կլեոնը։ Կլեոնը։ Այդ քեզանական կան։ Քո հայրն անվիճելի ուժեղ մարդ է, բայց դու ուրիշ ես։ Դու ի վիճակի ես խնդություններ անել, արարքներ, որոնք կարող են ցնցել մարդկանց։ Ես փառք եմ սպասվում Զենոն, ոչ պակաս քան իմը։ Սիրո ողջունում եմ իմ այսօրվա հյուրերին, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ դերասան Հովհանես Բաբախանյանին եւ իր գեղեցիկ տիկնոջը դերասանուհի Մարի Մսրյան Բաբախանյանին։ Բարի եք եկել։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Միանգամից երևի թե անցնենք ձեր առաքելությանը։ Ինչ առաքելությամբ եք Միացյալ Նահանգներում։ Նախ եկանք Նյու Յորք։ Դեկտեմբեր դեկտեմբերի առաջին կեսին արդեն պարզ էր, որ համերգներս նշանակված են, և փետրվարի 14-ին պետք է լինեի Նյու Յորքում, և կայացավ մեր ճամփորդության սկիզբը, այսպես ասած, դրվեց փետրվարի 14-ից։ Դրանից հետո արդեն ինքնաբերաբար հաջորդական ընթացք ստացան համերգները Նյու Յորքում, և մեր կյանքը արդեն դասավորվեց այնպես, որ մենք սկսեցինք մի քանի ամիս շարունակ աշխատել և բնակվել պաստորեն Նյու Յորքում։ Փառք Աստծո, ամեն ինչ հաջող ստացվեց, հաջող ընթացավ, և արդեն ապրիլ ամսին ստացանք առաջարկ այնտեղ խաղալու նաև, Մհեր Մկրտչյան թատերախմբին միանալու և խաղալու մի հրաշք ներկայացման մեջ, Վիլյամ Սարյանի «Իմ սիրտը լեռներում է», և ոչ միայն խաղալու, նաև առաջարկ ստացա հենց բեմադրելու ներկայացումը։ Դե, էստեղ են ասել, հա, դերասանական ընտանիք, Մարին, ես, երկու աջոնիկներս, դուստրերս և որդիս Գորը, մենք բոլորս էլ մասնակցեցինք այդ ներկայացման մեջ, ունեցանք մեր, այսպես ասած, կարևորագույն դերը, բայց ամենակարևորը Գորինն էր, որ Գորը խաղաց Ջոնի, հենց 10 տարեկանում, ես պաստորեն բեմադրեցի և խաղացի Բեն Ալեքսանդր, Մարին խաղաց իր դերը, դստրիկներս մասնակցեցին ներկայացման մեջ, այդպես կայացավ ներկայացումը, և արդեն հունիսի 26-ին և 27-ին կայացան պրեմիերաները, ինչպես ասում ենք, առաջին ներկայացումները մենք խաղացինք և
դրանից հետո արդեն եկանք։ Ահա այստեղ եք։ Ի դեպ հաջողությունների մասին լսել ենք տարբեր ակունքներից, տարբեր աղբյուրներից եւ հուսամ, որ այդ ներկայացումը այստեղի հանդիսատես Լոս Անջելեսի արվեստասեր հանդիսատեսը առիթ կունենա դիտելու, եթե ոչ այսօր, ապա մոտ ժամանակներս, որովհետեւ իսկապես ինքնատիպեր գոնե նաեւ նրանով նախ որ Վիլյամ Սարոյան իմ սիրտը լեռներում է, ինչպես նաեւ Բաբախանյան Մսրյանն այս դերասանների ամբողջ ընտանիքը հետաքրքիր է խաղալ բեմում միասին, երևի թե Մարի այսպիսի մի հարց ուղված ձեզ, ինչքանով էր հեշտ կամ դժվար աշխատել մի մարդու հետ, որը ձեզ շատ սիրելի է եւ հարազատ ձեր ամուսնու հետ։ Հեշտ եղել է մինչև հիմա, որովհետև ֆիլմերում նկարահանվել ենք, առաջին անգամն է հանդիպում էի Հովիկին իբրև բեմադրիչ, մի քիչ դժվար էր, որովհետև ուրիշ կարգավիճակում էր Հովիկը, ինձ համար շատ նորություն էր, հա, ու մի քիչ դժվար էր, չէ՞, շատ հետաքրքիր էր աշխատել Հովիկի հետ, եւ լավ կլիներ, որ մենք էլի աշխատեինք։ Շատ ուրախ եմ, իմ ուրախությունը կրկնապատկվում է նրանում, որ նաև խաղում էի Հովիկի բեմադրության մեջ, եւ իմ ուրախությունը նաև իմ որդին, որ փայլուն կներ է կարտացան, բայց փայլուն հաջողություն ուներ, եւ դա իմ ուրախությունը ոչ միայն իբրև խաղանկեր, իբրև մայր, իբրև կին, շատ երջանիկ եմ, որ այդ ամեն տեղի ունենում եւ կարողանում։ Մարի ասած խստությունը վերաբերում է նրան, որ ես միշտ ասել եմ ու էլի կրկնում եմ, արվեստում կոմպրոմիս ես չեմ ընդունում, եւ ես փորձեցի բեմադրել մաքրեմաքուր բարձրարժեք արվեստի սահմաններում։ Իմ դերասանները, ովքեր մասնակցում էին ներկայացման մեջ, Թեքյան մշակութային կենտրոնի դերասաններն են, Մհեր Մկրտչյան թատերախմբի, նույն Գառնիկը, Լուսինե Ջերջերյան, բոլոր դերասաններս, առաջին խոսակցությունը եղել է այն, որ ես խնդրում եմ ու խնդրելով հանդերձ պահանջում եմ, որպեսզի ամեն ինչ արվի բարձր պրոֆեսիոնալ մակարդակով, ոչ մի սիրողական զգացողություն բեմում, ոչ մի սիրողական հայացք դեպի դահլիճ, ոչ մի նման բան, ոչ մի կոնտակտ հանդիսատեսի հետ սիրողական մակարդակի, այլ կոնտակտը պետք է լինի միայն բարձր պրոֆեսիոնալիզմի հաշվին, բարձր պրոֆեսիոնալիզմից եկող, եւ մաստեր կլասներ եղան, եւ ամեն բան, չնայած որ իրենք էլ շատ պատրաստ դերասաններ էին, բայց փառք Աստծո որ հավատացին ինձ ու այս դեպքում եկան իմ ետևից։ Մարի ասած խստությունը դրան է վերաբերվում, ես ավելի պահանջկոտ եմ, հստակ բեմադրիչ եւ դրանով է պայմանավորված հաջողությունը ներկայացման ի վերջո։ Այո, կարծում եմ երևի թե քիչ առաջ Մարին ասաց, ես նորից կցանկանայի, որ միասին աշխատեինք, ի նկատի ուներ, կարծեմ մի հետաքրքիր նախագիծ, ես եւ ես, այո, խոսենք այդ պիեսի մասին, գրել եք միասին երկուսով եւ խաղալու եք երկուսով։ Այո, ես եւ եսը, կարծում եմ, որ հետաքրքիր ներկայացում պետք է լինի, մարդու երկու կեսերի մասին է, երկու եսերի մասին է, եւ Մարիս դերն էլ այն է, որ ստեղծագործող եսիս դեպքում նա հանդես է գալիս որպես իմ պրոդյուսեր, եւ չստեղծագործող կեսիս, ուղակի աշխարհիկ մեկի այդ մի կեսի համար էլ հանդես է գալիս որպես աշխարհիկ սովորական, այսպես ասած, կին։ Շատ հետաքրքիր կերպարներ, հետաքրքիր պիեսը եւ հետաքրքիր կերպարներ են, եւ իմ կերպարը եւ Մարիի կերպարը աշխատանքների ընթացքի մեջ են, եթե ժամանակը այնպես դասավորվի, որ կարողանանք բեմադրել դա, շատ լավ կլինի, կարծում եմ մի քանի ամիս հետո կարողանանք դրանով էլ ներկայանալ։ Պաստոր, մեզ եւս մեկ պրեմիերա է սպասում, հուսանք, որ իսկապես դա տեղի կունենա շուտով, եւ երևի թե խոսենք նաեւ Հովիկի երաժշտության մասին։ Ինչու Հովիկի երաժշտության, որովհետև նախ երաժշտությունը միջնորդ է հոգեկան եւ զգայական կյանքի միջև, այս դեպքում նույնպես վառապացույցը, նաեւ որ եթե չեմ սխալվում, Հովիկ, դուք զբաղվել եք երաժշտությամբ դեռ մանկապատանեկան տարիներից եւ այսօր ունեք կոնկրետ երգացանք, ինչպես է ընտրվում այդ երգացանքը։
բառը հանկարծ թյուրիմացություն չառաջացնի, բայց իմ երկացանքը իսկապես ընտրվում է ինքնաբերաբար, կարծես, շատ բնական հունով և ընթացքով։ Ես նախ պետ կոնսերվատորիայում սովորելու տարիներին, բնականաբար բոլոր երգիչների մոտ ձևավորվում է երգացանք ներուց։ Դա բնական է, այսինքն Կոմիտաս մի քանի ստեղծագործություն Սայատնովայի, չնայած որ ես սովորել եմ վոկալ տեսական բաժնում, օպերային երգեցողություն, լիրիկո-դրամատիկ տենոր եմ, բայց հետո գնացի դեպի կամերային երգեցողություն և այսպես, Ռախմանինով, ռոմանսներ, այն ինչ-որ տալիս է պետ կոնսերվատորիան։ Դրան հաջորդեց ավելի, ավարտելուց հետո ես ինձ թույլ տվեցի ավելի մտնել ազատ էստրադային երգեցողության մեջ, այսպիսի արտահայտություն չկա հիմա պրոֆեսիոնալ մեկը լսի կոչի, սա ինչ բան է եղբայր, ազատ էստրադային երգեցողություն, բայց ավելի, քանի որ ես ինքս իմ բնությամբ ավելի ջազմեն եմ, ավելի ջազ եմ սիրում և ոչ միայն սիրում եմ, նաև ինձ թույլ եմ տալիս ջազային կատարումներ ունենալ, դա ինձ ավելի մղեց դեպի էստրադա։ Հետո ես ամենի միքսի արդյունքում, խառնուրդի արդյունքում ստեղծվեց արդեն դասական էստրադային կատարումներ, որոնք ինձ համար ամենաթանկն են, ամենան են զգացողության իմաստով, այսինքն այն ինչ որ ես զգում եմ երգելուց, ասենք թե Somewhere over the rainbow, way up high, there's a land that I heard of. Հա, ես չեմ կարող բացատրել, ես ինչ եմ զգումի իրականում, հա, կամ I see trees of green, red roses too, I see them bloom for me and you. Բայց են ինչ որ զգում եմ, հասկանում եմ, որ հանդիսատեսին փոխանցելու դեպքում մենք միասին ինչ որ ընդհանուր տեղ ենք հայտնվում, որը հենց կոչվում է անփոխարինելի երևույթ արվեստում, շատ կարևոր է ինձ համար։ Մենք ունենք փոքր անակնկալ, այսինքն Հովհանես Բաբախանյանի արվեստի սիրահարներին ունենք անակնկալ, ինչպես նաև ձեզ, տղաների օգնությամբ մենք ուշադրության, ձեր ուշադրությանը և հանդիսատեսի ուշադրությանը կներկայացնենք հատվածներ։ Դիտենք? Դիտենք, հաճույքով։ I see them bloom for me and you, and I think to myself, what a wonderful world. I see skies of blue, clouds of white, the bright blessed day, dark sacred night, and I think to myself, what a wonderful world. Colors of the rainbow, so pretty in the sky. They all show on their faces, people going by. I see friends shaking hands, saying, "How do you do?" They really saying, "I love you." I heard babies cry. I let them grow, they'll know much more than I'll ever know. And I think to myself, what a wonderful world, yeah. What a wonderful world, yes, I think to myself, what a wonderful world. Դե ինչ ստացվեց անակնկալը։ Ինձ համար անակնկալ էր։ Ես կարծում եմ կան մարդիկ, որոնց համար Հովհանես Բաբախանյանը որպես երգիչ այսօր կարելի ասել հայտնություն էր,
որովհետև ավելի շատ ծանոթ են ձեր թատերական գործերին, այսինքն ձեր ներկայացումներին եւ թատրոնում կատարած աշխատանքներին, ինչպես նաեւ կինոյում, եւ այդ ամենին զուգահեռ պրոֆեսիոնալ մակարդակի վրա լինել նաեւ երգիչ զգացված է։ Դե ինչ, իսկ Մարի թուլտվությամբ մենք կարճ դադարից հետո կունենանք 100 եթերում հյուր, որին սպասում են բոլորը, հյուր, որի մասին խոսեցինք, նրա հաջողությունների մասին խոսեցինք, և իզուր չէր, որ հպարտացանք նաև, որովհետև արժանի է, խոսքս Գոր Բաբախանյանի մասին է, որը քիչ հետո մեզ կմիանա, երևի թե Մարին տեղը կզիջի իր որդուն, այո, իսկ մեր զրույցը կշարունակվի։ Շատ շնորհակալ եմ, հուսամ, որ շատ շուտով կհանդիպենք թատրոնում, և դուք ձեր չեմ վախենում այդ բառը օգտագործելուց, տաղանդավոր ընտանյոք հանդերձ կհարստացնեք արվեստասեր հասարակությանը Լոս Անջելոսա հայ համայնքի, այնպես որ կհանդիպենք թատրոնում։ Բարի, մինչ հանդիպում։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, կարճ դադարից հետո կվերադառնանք։ Նա ընդամենը 10 տարեկան է, բայց արդեն հասցրել է նկարահանվել մի շարք ֆիլմերում և խաղացել բազում ներկայացումներում։ Սիրով ներկայացնում եմ իմ այսօրվա հյուրին, Գոր Բաբախանյանին։ Գոր, նախ բարի գալուստ, և շնորհակալ եմ, որ միացար մեզ, եթե դժվար չէ խոսենք այն մասին, թե որն է քեզ ավելի հարազատ, կինոն, թե թատրոնը։ Ինձ ավելի հարազատ է թատրոնը, որովհետև ես մանկուց եղել եմ թատրոնում, և ավելի գիտեմ թատրոնի մասին, և ավելի ինձ հարազատ է թատրոնը։ Բարի, ինչպես նաև անընդհատ լինում ես թատրոնում քո ազատ ժամերին և սովորում վարպետություն ումից։ Հայրիկից, այո։ Եվ ես ամեն օր, երբ որ ես ազատ եմ լինում, եթե ես չեմ խաղում, նույնիսկ եթե ես չեմ խաղում ինչ-որ ներկայացումում, ես անբավարար ուզում եմ, որ ես հայրիկի հետ գնամ, և ամեն օր թեկուզ նույն ներկայացումը նայելուց, դիտելուց ես սովորում եմ մի նոր բան, ոչ միայն հայրիկից, նաև էլի դերասաններից։ Այո, մյուս դերասաններից։ Մյուս դերասաններից։ Անընդհատ քեզ համար նոր բաներ են, այո, նոր հեռանկարներ են բացում, նոր նորություններ ես
սովորում եւ ինչպես ասում են ամեն օր ընդհանրապես մարդ ամեն օր սովորում է, այո? Այո։ Այո, չի կարող անցնել մեկ օր, հատկապես քեզ նման տղայի համար, որը սիրում է կարդալ։ Այո։ Շատ կարդալ, այո։ Համակարգիչով զբաղվել, մի քիչ, այո։ Այո։ Եվ նպատակը ո՞րն է, անընդհատ սովորել, անընդհատ կատարելագործվել, այո։ Այո։ Ես կատարագործվում եմ, ես կարդում եմ արվեստի գրքեր, այդպես եւ փորձում եմ իմանալ ավելին։ Ամեն օր, ամեն անգամ, ամեն վարկյան ավելի շատ գիտելիքներ ձեռք բերել։ Այո, ավելի շատ գիտելիքներ ձեռք բերել եւ Եվ դա քեզ մոտ ստացվում է, իդեպ, ասեմ։ Եվ գիտեմ, որ ազատ ժամերին նաեւ սիրում ես զբաղվել սպորտով։ Այո, եւ երաժշտությունն էլ քեզ շատ հոգեհարազատ է, որովհետեւ գիտար ես նվագում։ Այո, ես գիտար եմ նվագում, շատ սիրում եմ գիտար նվագել։ Եվ Եվ այդ ամենը արել ես, քանի որ հաճախել ես դպրոց, այդ ամենը արել ես ավելի պրոֆեսիոնալ մակարդակի վրա, ոչ թե ուրեմն սիրողական, որը նորից խոսում է քո բնավորության հետաքրքիր գծի մասին։ Լավ, բարի, մենք հասկացանք, ճանաչեցինք Գոր Բաբախանյանին, եկ խոսենք Գոր Բաբախանյանի եւ Ջոնիի մասին։ Վիլյամ Սարոյանի Ջոնին եւ Գորը փաստորեն տարեկից են։ Եթե չեմ սխալվում, այս դերը քեզ համար բավականին մեծ էր եւ առաջին անգամ դու արևմտահայերեն խաղացիր։ Այո, այս դերը իմ համար դժվար էր, որովհետեւ իմ այսպես ասած առաջին դերն էր, որը այդքան մեծ էր, այդքան շատ տեքստեր եւ առաջիններ, որ ես խաղացի արևմտահայերեն։ Եվ Ջոնին համարյա անընդհատ բոլոր տեսարաններում բեմում է, եւ եթե նույնիսկ ինքը բեմում չի, Ջոնին բեմում չի, ամբողջ ներկայացումը իր մասին է։ Եվ շատ պատասխանատու է այդ գործը։ Պատասխանատու, եւ դու իսկապես կարողացար սիրտ ու հոգի դնել քո ստեղծած կերպարի մեջ, որովհետեւ թերթերը համենայն դեպս այդ մասին են վկայում, եւ եկ խոսենք հայրիկի հետ աշխատելու մասին, լավ։ Խիստ էր հայրիկը։ Այո, մի քիչ խիստ էր, որովհետեւ նա միշտ ուզում էր, որ բոլորը, ոչ միայն ես, բոլորը ավելի լավ անեն, ավելի ճիշտ անեն, այո, եւ ես էլ միշտ լսում էի հայրիկին եւ փորձում էի ամեն ինչ ճիշտ անել, որպեսզի ընդհանա ամեն ինչ իր ուղով եւ ներկայացումը եւ ստացվի ներկայացումը, այո, եւ կայանա, եւ ստացվեց ու կայացավ։ Առաջին անգամ բեմում էիր քո ամբողջ ընտանիքի հետ, այո, քո սիրելի քույրիկների, մայրիկի, հայրիկի, ինչպիսի զգացում ապրեցիր։ Ես զգացի, որ նախը պարտացար, չէ՞։ Այո, նախը պարտացա եւ զգացի, որ բոլոր աչքերը նայում են ինձ եւ այդքան ժամանակ, այդքան ժամանակ անդադ նայում են ինձ եւ դա հուզիչ էր։ Հուզիչ էր։ Այո։ Եվ եկ խոսենք նաեւ քո ծրագրերի մասին, Գոր, հա՞։ Համաձայն ես։ Գիտեմ, որ Երևան վերադառնալուն պես անելիքներ շատ կան, բայց ամենակարևորը կարոտել ես բոլորին։ Այո, իհարկե կարոտել եմ բոլորին եւ շատ ուզում եմ տեսնել իմ հարազատներին եւ ընկերներին։ Եվ ամենակարևորը կարոտել ես Երևանը, այո։ Այո, Երևանը շատ եմ կարոտել, որովհետեւ ամեն աշխարհում ամեն ինչ տարբեր է, ամեն տեղ էլ գեղեցկություններ կան, բայց քո երկիրը դու միշտ կարոտում ես քո քաղաքը, որտեվ դա հարազատ է, որտեվ դու այնտեղ ես ծնվել։ Եվ աշխարհի ամենասիրուն քաղաքը ի վերջո մեր քաղաքն է, Երևանը, այո։ Դե ինչ, ես նորանոր հաջողություններ եմ մաղթում եւ իսկապես լսում եմ Գորին։ Ես հույս ունեմ, որ իմ սիրտը լեռներում է ներկայացումը կբեմադրվի նաեւ այստեղ, ինչպես ասացի քիչ առաջ, Լոս Անջելոսը հայ արվեստասերը սպասում է դրան։ Այո, գուցե բանակցությունները տարվեն այնպես, շարունակվեն, որ այստեղ խաղանք, նույնիսկ թատերախումբը զգա եւ միանա մեզ ու մենք այստեղ ներկայացնենք։ Եթե ոչ, ապա Հուսանք, որ ամեն ինչ կստացվի ըստ ծրագրի, այո, եւ մենք բոլորս կրկին կհանդիպենք թատրոնում, այո։ Այո։ Իսկ դու բեմում։ Դե ինչ, շնորհակալ եմ, նորանոր հաջողություններ։